լավ ենք նա զգացողությունը, 3 գիշեր շատ ցուրտ էր, բայց մարդկային այցելությունները ջերմացրին վիճակը, տարբեր քաղաքացիներ, ինքնապուխ արվեստագետներ, քաղաքական պատասխանատուներ, եւ ցույց է տալիս, որ այստեղ մի քաղաքացու ահազանգ հացատուլը չէ, սա ժողովրդի պահանջն է, եւ այդ պահանջը պատկանում է մեզ բոլորին, եւ ձևակերպված են ընկալիքով ժողովրդի պահանջները։ Ես ինձ մենակ չսկացի, թեև առանց հրավերի մարդիկ եկան եւ ինքնապուխ զորակցեցին ինձ։ Ամբողջ գիշեր այստեղ եք։ Այո, այո։ Իսկ այսօր եք պատրաստվում, ինչքան ժամանակ եք պատրաստվում մնալ եւ որ պահանջի դեպքում կդադարեցնեք։ Ես կգնում եմ, ես այս գործող իշխանությունից ոչ խնդրանք, ոչ աղաչանք, ոչ պահանջ ունեմ, ես ունեմ ակնկալիք, որ իրենք հասկանան, որ արդագարգ իրավիճակի մեջ ենք ապրում, այդ արդագարգ իրավիճակը պահանջում է անմիջապես արդագարգ լուծումներ, իշխանությունը վերաթարցնելով ժողովրդին կոնկրետ գործողություններով, եւ նաեւ հասարակությունը ինքը պիտի ինքնալիազորակրվի, հասկանա, որ դու նստելով չէ, որ հասարակությունը պիտի իրավադեր դառնա, հրապարակի դեր դառնա, ազատության դեր դառնա, եւ ուրեմն ես ակնկալում, որ նաեւ հասարակությունն ալ ակտիվանա, եթե այս Քայլը մի փոքր համեստ զրկանքի միջոցով կարող է ստապեցնել թե գործող իշխանությունները, թե ամենակարևորը ժողովրդի պահանջը պահանջին միանալ, այդ պահանջը արդեն վաղուց ձևակերպվել է, եւ ես ակնկալում եմ, որ կմնամ այստեղ, որքան Աստված ինձ կամք տա, որքան մարմինս թույլ տա, եւ նաեւ ես ակնկալիք ունեմ, որ առաջիկա օրերը, շաբաթները եւ ամիսները նոր ворակի կբերեն մեր ժողովրդին, մեր հասարակությանը, եւ մենք կդառնանք իրավադեր մեր երկրին եւ այս հրաբարագին, որը պատկանում է ոչ ժողովրդին, եւ սա խորհրդանիշ է, սա էներգիա է, սա խորհուրդ է, որը նույն ընդրելու իրավունքը այստեղ նաեւ հավաքվելու իրավունքն է, եւ դա պատկանում է բոլորիս, ինձ, քեզ եւ բոլորին։ Պարոն Հովանեսյան, ձեր հացադուլը կարդարացնի ձեր ակնկալիք, ինչ եք կարծում։ Ես չեմ դադում, չեմ գնահատում ոչ դրա ճիշտ կամ սխալ լինելը, դրա արդյունքների հասնելու արդյունավետությունը։ Ես կարծում եմ, թե վաղ է, նոր ենք սկսել, ես կարծում եմ, որ պայքարը թե երկար կշարունակվի, եւ այս օրերի եւ շաբաթների ընթացքում ես կարծում եմ, որ մենք որակական փոփոխություն կտեսնենք երկրում, եւ առաջի հերթին մենք իրար հետ, եւ կհասկանանք, որ մեզ շատ ավելի բան միացնում է, քան թե բաժանում։